말했지. 말했지. 한테 칼 느낌. 말했지. 어떤 한 말하고 싶은데, 칼이 이런. 이제 봐서 해봐. 흘러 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 봐서 해봐. 아리 바지 Դե արի պայմանավորվենք, որ ես նվերներ ես շում նկատում, որ անգիր սովորես, կգաս ինձ համար կարտասանես, հա? Հա? Վերցրու՞մ։ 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 Ես էլ, Բոքոնիկի մասին, Բոքոնիկը գիտես ով է։ Կարտացրես Բոքոնիկի հեքիաթը, իսկ շում նկատուի հեքիաթը գիտես, չգիտես շում նկատուի հեքիաթը։ Չգիտես ժամանակով կատուն ճոներ, շունն էլ գլխին գդակ չուներ, չգիտես ես հեքիաթը։ Արջուկ, արջնայի, արջնայի, արջուկն այի, բանդաներ են ձեռք դուրհելը։ Հարի քեզ գրկեն պաչի կանեմ ու ճանապարհին, հա, հա, դե ես գրքերից որ մի բան սովորես էլի կգաս, հա, շունն ու կատուն որ սովորես էլի կգաս, կամ որ կարդաս, պարտադիր չի սովորես անգիր։ Լավ, դե վերցրու ես քո նվերները։ Ոգտքը կասես, որ սովորել ենք միասին, ես ու դու միասին ասենք, միասին ասենք։ Չէ, չէ, լավ։ Չէ։ Դե հաջողություն։ Նվիրի։ Մինոցի մինը։ Ապրիշատ, Նորիջա։ Դե հաջողություն ասենք, հաջողություն, արի պաչկան է, արի։ Դե մանկապարտեզի ինկերնետ կբարևես, հա։ Չես մոռանա։ Շպիտով ենք հաջողություն ասում։ Այո, շպիտով, նայ պարոն Փաշինյան։